իրավաբանները մասնավորապես դուք չեք հեղինակի, չեք ստորագրել այս նախագիծը։ Խնդիրներ տեսնեք հակասահմանադրական։ Առաջին, տեսեք, եթե նախագծի հեղինակը հայտնաբերում է որևիցե տեսակի, նույնիսկ տեխնիկական խնդիր, որը կարող է հետագայում խնդիրներ ստեղծել, օրինակ իրավական որոշակյության առումով խնդիրներ առաջացնել, չգիտեմ, չհամապատասխանել նորմատիվ իրավական ակտերի մասին օրենսդրությանը եւ այլն, նա իմ կարծիքով պարտավորություն է կրում նույնիսկ հաշտկել այդ սխալները։ Սխալները շտկելու ընթացակարգերից մեկը նաեւ նախագիծը հետ կանչելն է եւ նույն ավողանդակ նախագիծը դնել շրջանառության մեջ շտկելով տեխնիկական խնդիրները, նորմալ ընթացակարգը։ Օրինակ, տեսեք, ես էլեմ տեխնիկական խնդիրները կարող եմ վերաբերել, օրինակ, չգիտեմ, ժամկետին, ստորագետին, բութին, Հայաստանի Հանրապետության արտահայտության օգտագործմանը թե ոչ, նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքում նախատեսված օրինակ պահանջներին, պետք է ամսաթիվը նախատեսված լինի այս ակտի թե ոչ։ Տեսեք, մենք մեր դուք արդեն պայմանավորություն խախտում եք, էլի։ Տեսեք, նախ առաջինը, ես Հայաստանի Հանրապետությունում չեմ գտնվել եւ հնարավորություն չունեի ֆիզիկապես միանալ նախագծին մեկ այն ժամանակ։ Երկրորդը, ես չեմ կարող հասկանալ եւ չեմ ուզում հասկանամ այս քննարկումը, որը ծավալվել է հիմնականում սոցիալական ցանցերում, առայն թե ինչու են ստորագրել կամ ինչու չեն ստորագրել։ Ազգային ժողովի պատգամավորը իրավունք ունի միանալ կամ չմիանալ այս կամ այն նախագծին մեկ։ Երկրորդը, ազգային ժողովի պատգամավորների 1/100-ը ձևավորում է առանձին սուբյեկտ, որը այս նախագծի հետ կապված իրավունք ունի ներկայացնել, այս նախագծը կարող է հեղինակել։ Որևիցե արտարով դեպք տեղի չի ունեցել եւ ես իրոք չեմ հասկանում այս քննարկումը։ Դա պատգամավորի իրավունքը, տեսեք։ Սահմանադրության, հակասահմանադրականության խնդիրները ըստ էության իհայտ են գալիս երկու պարագայում, կամ ի սկզբանե կան, հա, հակասահմանադրական խնդիրներ, կամ դրանք պարզվում են իրար պրակտիկայի արդյունքում։ Հիմա մենք գործունենք նախագծի հետ։ Դուք կարող եք երաշխավորել, որ որևիցե փուլում, որևիցե ազգային ժողովի կողմից, որևիցե գումարման ընդունվել են որևիցե նախագիծ, որը պարունակել է կամ չի պարունակել սահմանադրական կամ հակասահմանադրական նորմերով։ Բայց այստեղ տեսեք, բոլորը չեն խոսում, մեկ, եւ երկրորդը, բոլորը չեն խոսում, երկրորդը։ Մենք գործ ունենք նախագծի հետ ընդհանրապես, նախագծի։ Նախագիծը դեռևս չի էլ քննարկվել ազգային ժողովում եւ դուք արդեն մեկնաբանություններ եք տալիս այս կամ այն հարցի վերաբերան։ Ես հարցին պատասխանեցի։ Հիմա տեսեք, ոչ հակասահմանադրական ընթացակարգեր նախագծում չկան, կամ առնվազն նման լրջագույն խնդիրներ, որոնք կարող են կապված լինել համանդրության այս կամ այն նորմի կիրառմանը, չկան։ Երկրորդը, ժողովուրդ են նախագիծ ներկայացնելու իրավունքը սուբյեկտի այս պարագայում ազգային ժողովի պատգամավորների 1/100-ի իրավունքը ներկայացվել է նախագիծ, ցույց տվեք, գոնե քննարկենք այդ նախագիծը եւ տանք եզրակացություն։ Հիմա բովանդակությանը ծանոթ եմ, բովանդակությունը վերաբերում է այն հոդվածներին, որոնք հնարավոր է փոփոխել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից, այսինքն որովից ընդհանցակար չի խախտվել եւ այս ընդհանցակարի շրջանակներում ներկայացվել է նախագիծ։ Որն է մոտիվացիան զրկել նախագային օրենքները ստորագրել լիազորությունից, զրկել համանդրական դատարանին օրենքների վերաբերյալ եզրակացություն տալու լիազորությունից։ Ես նախագծում, ամենայն դեպս այն նախագծում, որը քննարկում են, նման բան չեմ հայտնաբերել։ Տեսեք, եթե չեմ սխալում, եթե ինձ հիշողությունը չի դավաճանում, ապա օրակարգի, այս նիստի օրակարգի մեջ ընդգրկված առաջին հարցը, որը վերաբերում էր համանրական դատարանի մասն օրենքի փոփոխությանը եւ այլն, օրակարգից հեղինակը հանել է։ Այսինքն օրակարգից հանված է այդ հարցը։ Այսինքն որում եք խնդիրներ տեսել, պարոն Բարսեմյան, խոսքը վերաբերում, տեսեք, ազգային ժողովի պատգամավորներ Վահագն Նովակիմյանը եւ մի շարք այլ պատգամավորներ հեղինակել են նախագիծ, հա, որը վերաբերում էր ազգային ժողովի կանոնակարգ օրենքում փոփոխություն կատարելուն։ Եթե ինձ հիշողությունս չի դավաճանում եւ իշկանով ես տեղեկացա ազգային ժողովի կայքից, այդ նախագիծը, հա, տեսեք, այս օրակարգում ներառված հանվել է շրջանառությունից։ Այսքան պետք է որ նախագիծն է քննարկել։ Սահմանադրության փոփոխություններն են կարծես թե մնացել նախագծում։ Այսինքն այս փաստաթուղթը գնալու է համանդրական դատարան ամեն դեպքում։ Տեսեք, եթե ազգային ժողով, տես ընդհանցակարգը նախատեսված որոշակ, եթե ազգային ժողովի պատգամավորներ հավաքեն բավարար թվով ձայն, ապա հետագայում պետք է առաջնորդենք այն ընդհանցակարգով, որը նախատեսված է համանդրությամբ։ Ի վերջո, արեք հաշվի առնենք այս
թավշյա հեղափոխության ամենակարևոր ձեռբերումը։ Բոլոր գործընթացները իրականացվել են սահմանադրության ոգին եւ տարը պահպանելով, այսինքն եւ ընտրությունների նշանակում եւ արտահերտ ընտրությունները եւ նոր կառավարության ձևավորումը, նոր ազգային ժողովի ձևավորումը։ Ազգային ժողովի, տեսեք, ազգային ժողովի ազգային ժողովում տեղի ունեցած իրադարձությունները հոկտեմբերի 2-ին ես չեմ ուզում քննարկեմ, որովհետև եթե փորձում ենք թույլ տպավորություն ստեղծել հասարակության մոտ, որ ազգային ժողովը, 6-րդ գումարման ազգային ժողովը արձակվել է այդ միջոցառումների արդյունքում, ապա ես պետք է ձեզ հիասթափեցնեմ, ազգային ժողովը սահմանությամբ նախատեսված կարգով երկու անգամ անընդմեջ մեջ չընտրելով Հայաստանի Հանրապետության վարչապետ, իրավունքի ուժով արձակվել է։ Խնդրում եմ, այս քաղաքական մանիպուլյացիաների մեջ մի մտեք, էլի։ Ոչ ոքս լավ չի հասկացել։ Հիմա եթե օրենքը ազգային ժողովը առաջին ընթերցման պատճունի ուղարկվում է սահմանադրական դատարան եզրակացություն ստանալու համար, թե ոչ։ Եթե օրենքը ընդունվի առաջին ընթերցման, ապա այն պետք է անցնի բոլոր ընթացակարգերը, որոնք նախատեսված են ազգային ժողովի կանոնակարգ օրենքով, ազգային ժողովի Հովակիմյանի նախագիծը, պարոն Վարդանյան, կրկին կատարել օրենքը։ Տեսեք, էլի կարևոր պայմանավորվածություն խախտում ենք։ Ես ոչ ձեր հարցը հասկացա, ոչ ձեր կողմնաշեկով եք ասում։ Առաջարկում էր սահմանադրական դատարանի մասին օրենքում էլ փոփոխություն կատարել եւ եզրակացություն։ Ես էլ եմ ասում, եթե ինչի դավաճանի միշողությունը այդ նախագիծը օրակարգի ցեղինակը հանել է։ Եթե ինձ թույլ տաք, ես գոնե հաստեմ սենյակ, որպեսզի կարողանամ նայեմ, բայց կարծես թե գաղափար է դիվան։ Այդ նախագիծը այդ նախագիծը համել էր սահմանական սահմանության փոփոխությունների նախագիծն է միացել։ Բայց արդյոք եթե հիմա չուղարկվի սա երկրորդ ընթերցումը տապալվի եւ հանդակվեի գնա այս նախագիծը, էլի սահմանական դատարանի եզրակացություն անդրաժեշտ է դրա։ Տեսեք, սահմանական անվտանգության եւ սահմանական կանոնակարգումների սահմանական արժեքաբանության տեսանկյունից իշխանության կրողը հանդիսանում է վերջնական որոշում տվողը ցանկացած պարագայում։ Ի վերջո Հայաստանի Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության բոլոր սահմանադրությունների համաձայն իշխանության կրողը հանդիսացել եւ հանդիսանում է Հայաստանի Հանրապետությունը։ Եվ եթե այս գործընթացը գնա, իհարկե իշխանության կրողը կարող է արտահայտել իր դիրքորոշումը այս կամեն հարցի վրա։ Այսինքն հանրապետն է։ Նորարար, եթե ձեր ուղղությամբ ես բացատրեմ։ Մի հատ պարոն Գաբրելյան փորձի բացատրի, բայց Ժորժ ջան, մենք արդեն, հա, ես էլ տեղ չունեմ։ Եթե քեզ ծեր չի տալիս, կարող ես ես դեմ չեմ, հա, շնորհակալ։ Շատ բարի, քանի որ դուք այս կարգի, քանի որ դուք այս կարգի վերաբերում եք դրսևորում խտրական, ես պարոն Գաբրիելին կթողեմ այն այստեղ եւ կգնամ, որովհետեւ սա իմ կարծիքով լավ վերաբերմունք չի եւ նորմալ վերաբերմունք չի ազգային ժողովի падգամավորի նկատմամբ, որովհետեւ գիտեք ինչ, պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահն եւ հանձնաժողովի անդամն են կանգնած։ Հիմա ասում եք, չէ, հանձնաժողովի անդամը թող չպատասխանի, որը հավատացնում եմ ձեզ, ունի նույն իրավունքները, ինչ որ եւ ես որպես падգամավոր։